Այսօր Արամ Խաչատրյանի համերգասրահում տոն է, այսօր մենք նշում ենք Հոբելյարը, իսկ Հոբելյարը մեր բոլորի կողմից սիրված երգչուհի, արցախյան բեմի թագուհի, արցախի սոխակ, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ժողովրդական արտիստ, պատվո նշան և Սուրբ Մեսրոպ Մաշտոց շքանշանակիր, մեր շատ սիրելի Նայիրուի Աղավերդյան։ Սիրելի բարեկամներ, սիրով ուզում եմ նշել, որ մեր այսօրվա հոբելյանական երեկոյին ներկա է Հայաստանի Հանրապետության առաջին տիկին Ռիտա Սարգսյանը։ Տիկին Նայիրուհի, այս պահին մեզ հետ բեմահարթակում գտնվում են, ինչպես տեսնում եք, այս փոքրիկները, մեր պատանի արցախցիները։ Եկեք ծափահարեք նրանց։ Իսկ այժմ ես ուզում եմ սիրով բեմահարթակ հրավիրել Հայաստանի Հանրապետության մշակույթի փոխնախարար պարոն Արթուր Պողոսյանին։ Մեծարգո տիկին Սարգսյան, արգելի հանդիսատես, շատ սիրելի տիկին Նայիրուհի, համոզված եմ, որ այսօր մենք շատ ջերմ և հաճելի երեկո ենք ունենալու։ Ինչպես արդեն նշվեց, այսօր հավաքվել ենք շնորհակալություն հայտնելու և ևս մեկ անգամ նշելու Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ժողովրդական արտիստուհի, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստուհի, երգչուհի, պարուհի տիկին Նայիրուհի Աղավերդյանի Հոբելյանը։ Տիկին Նայիրուհու մասին երկար կարելի է խոսել, նա մի անձնավորություն է, որի ստեղծագործական գործունեությունը ամբողջապես կապված է ազգային մշակույթի հետ։ Նրա կենսագրությունը կապված է արցախահայության ազգային դիմագծի պահպանման և հայ ժողովրդի ազգային մշակութային ժառանգության հետ։ Նրա հոգեթով երգերը սիրո ժողովրդական ավանդույթների, ընտանիքի, հայրենիքի մասին մշտապես գերել են մեր բոլորի հոգիները։ Եվ գիտեք, կարծեք թե նրա ստեղծագործական գործունեության մասին հենց ինքն է լավագույնս մի միտք արտահայտել, այն է, որ հարկավոր է ստեղծել ճիշտ արվեստ, այլ ոչ թե պայքարել վատի դեմ կամ քննադատել վատը։ Սա կարծում եմ լավագույնս է բնութագրում տիկին Աղավերդյանին։ Եվ այսօր ես այստեղ մեծ սիրով և պատվախնդրությամբ ուզում եմ շնորհավորել Հոբելյանի կապակցությամբ և մի շատ հաճելի պարտականություն իրականացնել մշակույթի նախարարության անունից, այն է հրապարակել մշակույթի նախարարի հրամանը ազգային երկերաշտության պահպանման և տարածման գործում ունեցած նշանակալի ավանդի, կատարողական բարձր վարպետության համար, ինչպես նաև Հոբելյանի կապակցությամբ երգչուհի, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ժողովրդական արտիստ Նայիրուհի Աղավերդյանին պարգևատրել Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության բարձրագույն պարգևով ոսկե մեդալով։ Շնորհավորում եմ։ Շնորհավորում ենք տիկին Նայիրուհի և ևս մի շնորհավորանք Հայաստանի պետական ֆիլհարմոնիայի կողմից։ Հարգելի Նայիրուհի Աղավերդյան, անձամբ իմ և Հայաստանի պետական ֆիլհարմոնիայի աշխատակազմի անունից շնորհավորում եմ ձեզ ձեր Հոբելյանի արթիվ։ Մեր համատեղ գործունեության ընթացքում ես համոզվեցի, որ դուք իրավամբ վառ և տաղանդավոր արվեստագետ եք։ Դուք ունեք գերազանց վոկալ և գեղարվեստական խառնվածք։ Տարիներ շարունակ ձեր ստեղծագործական աշխատանքով միշտ նվիրված եք եղել հայկական ժողովրդական արվեստին, իսկ այսօր արդեն վայելում եք սերը և հարգանքը ձեր լսարանի կողմից։ Եվ իհարկե մաղթում եմ ձեզ երկար տարիների ստեղծագործական կյանք։ Հայաստանի պետական ֆիլհարմոնիայի տնօրեն Գագիկ Մանասյան։
Դե իսկ այժմ առաջին երաժշտական ողջույնը եւ իհարկե այն ամենահարազատներից մեկն է ձեզ համար, քանի որ ես ուզում եմ բեմարթակրավել ձեր որդուն, ակորդեոնահար Վահրամ Արաքելյանին։ Ստեղծագործությունը, որ նա կկատարի, գրվել է որպես երգ եւ կատարել է այն Ռազմիկ Ամյանը, կոչվում է Արցախ։ Սա մեծանուն մաեստրո Կոնստանտին Օրբելյանի վերջին ցավոք երգերից մեկն է, եւ այս երգը նա շատ սիրում էր։ Նայլույի, ես առաջարկում եմ վայելելով ձեր որդու կատարումը, եկեք մի փոքր զրուցենք։ Նախ ինչպես եք։ Լավ եմ, ուրախ եմ այսօր շատ։ Ես գիտեմ, որ ձեր ընտանիքը երաժշտական ընտանիք է, ձեր ամուսինը Կիմ Արաքելյանը հայտի երաժիշտ էր եւ միևնույն ժամանակ, ինչպես դուք եք խոստովանում, ձեր մեկենասը, ուսուցիչն ու քննադատը, սակայն կան էլի վարպետներ, որոնց դուք ուսուցիչ եք համարում, ովքեր են դրանք։ Ովքեր են Էդվարդ Մամուկյան, Ազատ Ղարիբյան, ես 20 տարի պարել եմ, եղել եմ մենակատարը երկիպարի անսամբլի Ղարաբաղի, եւ նրանց միջոցով եմ ձեր բերել բեմական պրոֆեսիոնալիզմ, այդպես է եղել ամբողջ կյանքում։ Իսկ քանի ձայնասկավառակ ունեք ձայնագրած։ Մոսկվան արտադրել է 8 գիգանտ ձայնասկավառակ ֆիրմա Մելոդիա։ Իսկ հիմա ես ունեմ մի քանի ձայնասկավառակներ եւ հաճույքով նվիրում եմ ցանկացողներին։ Ես նույնիսկ լսել եմ, որ Մելոդիա ձայնագրման ֆիրման մի ձայնասկավառակը ձայնագրել է Շուշիում, հատուկ իր տեխնիկան բերել է Շուշի եւ այնտեղ ձայնագրել է, այդպես է։ Միանգամից 3 ձայնասկավառակ։ Հետո մի հետաքրքիր ինֆորմացիա է ստացա, որ մի հյուրախաղերի ընթացքում դուք տվել եք 55 համերգ։ Ինչպես է դա ձեզ հաջողվել։ Կոլեկտիվը, որը ստեղծվեց 78 թվականին Ղարաբաղի պետական էստրադան, հնարավորություն ընձեռնեց, որ ես մեն համերգներով ելույթ ունենամ նախկին Սովետական Միության բոլոր ռեգիոններում, եւ դրա համար մենք ընտրել էինք այնպիսի տաղանդաշատ երաժիշտների, որոնց հետ հպարտորեն կարող էինք ամենտեղ ուշադրության կենտրոնում լինել եւ լսել գովեստի բառեր։ Այդ տղաների հետ հեշտ էր աշխատել, որովհետև ոչ մի կոնֆլիկտային վիճակ չէր ստեղծում, մենակ ուրախություն եւ հաջողություն։ Իսկ քանի հոգի երաժիշտ կա ձեր ընտանիքում։ Իմ տղամա միայն։ Չնայած բացի տղայի ձելիկը, այսօր կիմանանք։
Արցախում մի հրաշալի ավանդույթ կա։ Ամուսնությունից առաջ նորապսակները անպայման պետք է ստանան տան մեծի, այսինքն Այանի, Այան նշանակում է տատիկ, տատիկի օրնանքը։ Եվ երգը, որ այժմ կհնչի, Տիկին Նայրուին ժառանգել է իր սիրելի տատիկից։ Այն այդպես էլ կոչվում է Այանի օրնանքը։ Նայրուի Հալավերդյանին կա 5 երգ, որոնք նվիրվել են նրան, որոնցից իդեպ երկուսը գրել է անվանի մեր հայ կոմպոզիտորներից մեկ Ալեքսեյ Հիքիմյանը։ Այժմ կհնչի Գուսան Լելի երգը, որը նա գրել է Տիկին Նայրուու բենեֆիսի համար դուք։ Այն այդպես էլ կոչվում է Նայրուի։ Կատարում է Աշուվական երգի Սայաթ Նովահամույթի մեներկիչ Սարգիս Խաչատրյանը։ Համեստաղ չի գեղանի, արև ու իրեր ծաղկ է պունջը ծանկալի, արշալ ույսված վարժը պիտներ կոսարդիր, մեծ առանք էր համեստ առանց խոսքերի, երկ եմ յուսել համեստաղ չի կեզ համար, ուզում եմ երկել զով ույ զերը տան համար, կոբուրում կոբում, մեծ արանքի խոսկը լսես կեզ համար, կոբուրմուն կովում դում էլ որ դու մտնես, մեծ արանքի խոսկը լսես կեզ համար։ Նայրուհի, դու ինձ մուսա տվեցիր, քո արմունքով սիրս
سو حکی شایتی آشوب لیلو سرتم خروی کارتی او میرگان سیر تا سیراب لزرتی یرکم یوزل همه ستاقچی که زمان موزومم یرکل زووی زردان همان کبورمون کبوم دومل وردوم ادنس بزاران کی خوزگل از از که زمان کبورمون کبوم دومل وردوم ادنس بزاران کی خوزگل از از که زمان بزاران کی خوزگل از از که زمان. Նաիրուի Ալավերդյանի մասին բարձր կարծիք են հայտնել շատ անվանի մարդիկ։ Ահա նրանցից մեկը։ Երկիշներ կան, որ ձայն ունեն, արտաքին չունեն։ Կան երկիշներ, որ ձայն չունեն, արտաքին ունեն։ Բնությունը, Աստված, Նաիրուն օժտել է առատաձեռն։ Նաիրուն այդպես ստեղծել են նրա գեղեցիկ շնորհաշատ ծնողները։ Խորհրդային միության ժողովրդական արտիստ Բաբկեն Ներսիսյան։ Իսկ այժմ խնդրում եմ ձեր ուշադրությունը դեպի էկրան, ձեզ ողջունում և շնորհավորում են արցախցիները։ Սերնդակիցները, արվեստագետները բարձր են գնահատել Նաիրուհի Ալավերդյանի տաղանդը, նրա կատարողական արվեստը։ Մինչդեռ տարիների այս հեռավորությունից հետ նայելիս, Նաիրուհի Ալավերդյան երգչուհու արվեստագետի անցած ճանապարհը ավելի է վերաիմաստավորվում և արժևորվում։ Իհարկե կարելի է շատ երկար բնութագրել Նաիրուհի Ալավերդյանին, բայց կարծում եմ նա իրայությամբ մարմնավորում է արցախահայության հավաքական կերպարը, իր հաստատակամությամբ, փորձությունները արժանապատվորեն հաղթահարելու ունակությամբ, իր կարողությունները մինչև վերջ հայրենիքին իսպաս տնելու պատրաստակամությամբ և ապագայի հանդեպ լավատեսությամբ։ Արցախյան պատերազմի տարիներին Նաիրուհի Ալավերդյանը հայ զինվորի կողքին էր, իսկ այսօր անկախության տարիներին նա Արցախի տաղանդաշատ շնորհալի երեխաների կողքին է իր փորձառությամբ և իր խորհուրդներով։ Կուզենայի, որպեսզի Հոբելյանի առիթով շնորհավորելով նրան պարզապես մաղթել, որպեսզի այդ կենսատու ուժը, եռանդը երբևէ չմարի և թող բազմահազար երկրպագուների Արցախի ժողովրդի սերը զորավիկ լինի նրան շարունակելու իր ճանապարհը և ուրախացնելու երջանկություն պարգևելու մեզ բոլորիս։ Դու ոչ միայն երգեցիր արցախցիների համար, այլ դու երգը շրթերիդ քայլեցիր հայկական բոլոր գյուղերում, ներքին Սփյուռքում, եղար Թեհրանում, եղար Փարիզում, հանդիպեցիր երկասեր մեր հայ հասարակությանը և քո երկերով, քո երկարվեստով դու կանգնեցիր Օֆելիա Համբարձումյանի և մյուս անվանի երգչուհիների կողքին։ Դուք ստեղծել եք ձեր ժամանակը, բայց ձեր ժամանակը միայն ձեր կենսագրությունը չէ, ձեր ժամանակը հոլովվում է մեր ժողովրդի անցած այն օրերի, այն իրադարձությունների ընդհանուր գումարին, որ նշանակում է, քո ճակատագիրը ձուլված է մեր ժողովրդի ճակատագիրը։ Երբ դու չես երգում, կարոտում ենք քեզ, երբ դու երգում ես, մեզ ենք կարոտում, քեզ ժողովուրդն է մեծարում այդպես, ձուլվել եք իրար Արցախը և դու արև ես եղել, արև էլ մնա, հոգուդ մեջ առած երգը մանանա։ Արցախից ստացած շնորհավորանքները շարունակվում են, այժմ արդեն երգի տեսքով։ Գևորգ Մանասյան, դու շորորա։ Կատարում են Արցախից ժամանած Վազգեն Բարսեղյանը և Աննա Մկրչյանը։ Կոճակներած շարել ես, դնակը ծուր դրել ես, թուղթը գալ։
կրակը ինձ կերի, սրտի ջուրից հովանա ջան աղջի, կարմիր գինի ընթացումը, ես եմ քո ավասումը, հարստան եմ քեզ ամքով, ալքով, ամպել արդյուն չի գա, մտնել արդյուն չի գա, Միջայլոց երբ քիչ առաջ ես մի հարց տվեցի, թե քանի արվեստագետ կա ձեր ընտանիքում, դուք ասացիք, որ միայն ձեր որդին է, բայց բանից պարզում եմ ոչ միայն որդին է, նախ ձեր դուստրը միշտ ձեր կողքին է և ձեր օգնականն է բոլոր հարցերում, կրկին զբաղվում է արվեստով, էլ չասեմ, որ այս երիտասարդը, որ այս գեղեցիկ ժպիտով աղջնակի կողքին երգում էր, ձեր թոռնիկն է, բայց էլի կլինի անակնկալ այս երեկոյի ընթացքում, իսկ մենք շարունակենք։ Այժմ բեմարթակ ուզում եմ տրամադրել ձեր սանիկին, Փայլուն մի արցախցի երիտասարդի, որը սովորում է Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայում, և նրա կատարմամբ լսենք Ղարաբաղի զմրուխտ հավքեր երգը։ Դիմավորեք, Պողոս Աբելյան։